Գյումրին սոցիալապես ամենախոցելի հատվածներից է Հայաստանի, ընդհանրապես Շիրակի մարզը, եւ մենք կարծում ենք, որ այստեղ տնտեսական լուրջ առաջընթաց է պետք ապահովել, որպեսզի իրավիճակ փոխվի, եւ այս առումով ազատտնտեսական գոտու ստեղծումը եւ ազատ քաղաքի կարգավիճակ տալը Գյումրիին հարկային ռեժիմի առումով շատ կարեւոր է եւ մենք գտնում ենք, որ ներդրումներ են անհրաժեշտ, որպեսզի ստեղծվեն հազարավոր աշխատատեղեր եւ մենք ունենանք իրական տնտեսական զարգացում, այս առումով մեզ համար շատ կարևոր է ԵԱՏՄ-ի շուկան եւ մասնավորապես Ռուսաստանի շուկան, ռուսների համար էլ կարևոր է հայաստանյան զարգացումը եւ մասնավորապես Գյումրիի զարգացումը որպես ռազմաբազա ունեցող քաղաք եւ այդ առումով մենք քննարկումներ ունեցանք նաեւ ռուս մեր գործընկերների, պետական, փորձագիտական եւ բիզնես շրջանակների հետ եւ մենք համոզված ենք, որ եթե ազատ տնտեսական գոտին ներդրվի, ապա այստեղ նաև ռուսական կապիտալի ներհոսք կլինի եւ այդ առումով այն տնտեսական աճը կունենանք, որը որ ակնկալում ենք։ Մենք իհարկե հասկանում ենք, որ ավականին չի կարող այդ հարցը բարձրացնել, բայց ավականին իր անելիքը ունի, կարող է լոբինգ անել, ճնշել, պարտադրել, որպեսզի կենտրոնական իշխանությունը գնա այդ քայլին եւ արդեն սա համապետական խնդիր է, այդ համապետական խնդրի լուծման շրջանակներում արդեն Մայր Հայաստանը ներկայացնելու է իր մոտեցումները գյումրեցիներին եւ Գյումրիի քաղաքապետի թեկնածու Կարեն Սիմոնյանը իր անելիքները արդեն արել է ստորագրահավաքի միջոցով եւ հետագայում էլ անելու է որպես Գյումրիի շահերը ներկայացնող քաղաքական գործիչ եւ մենք հուսով ենք, որ իր հաղթանակի պարագայում ազատտնտեսական գոտին կյանքի կոչելը ել ավելի հնարավոր կդառնա։ Պարոն Թևանյան, եթե կենտրոնական իշխանությունները բավարար կամք ցուցաբերեն եւ հաստատեն այս ծրագիրը, որքան ժամանակ կպահանջվի Գյումրին տնտեսական մայրաքաղաք դարձնելու եւ հատկապես տնտեսության մեջ որ ոլորտներն են, որոնք կշահեն, ինչ-որ ճյուղեր կան, չէ, որոնք Տեսեք, ազատ տնտեսական գոտու հետ կապված բազմաթիվ որոշումներ եղել են, այդպիսի ծրագրեր եղել են, վերջինը 2019-ն էր, բայց կյանքի չկոչվեց, այնպես որ այս իշխանության պարագայում ես հնարավորություն դրա չեմ տեսնում, բայց ընդհանուր առմամբ, եթե մենք գաղափարը վերցնենք, ազատ տնտեսական գոտու ռեժիմը մենք սահմանել ենք մեր ծրագրով 25 տարին եւ այդ տարիների ընթացքում ակնկալում ենք առնվազն $500 միլիոն ներդրում, որը իր հետևից կբերի 15,000 նոր աշխատատեղեր, իսկ թե որքան արագ դա կիրակորձվի, այսինքն ենթակառուցվածքները, որը Մարմարաշենի հատվածում է լինելու եւ լինելու է օդանավակայանի հատվածում, դա արդեն պետության ֆունկցիան է, մենք ենթադրում ենք, որ շատ արագ շատ կարճ ժամանակահատվածում հնարավոր է դա կյանքի կոչել, ուղղակի դրա համար անհրաժեշտ փոփոխություններ են պետք, թե չէ ընթացիկ Գյումրիում տեղի ունեցող գործընթացներով այդպես մեծ խնդիրներ չես կարողանա լուծել Գյումրիում։ Մենք նայում ենք տարբեր ուժեր, տարբեր տեխնացուներ բազմաթիվ խոստումներ են տալիս, Գյումրիի բյուջեն $14 միլիոն է, բայց այդ խոստումները մինչև $1,400,000 հասել են, այդպես $1,400,000-ի հասել են կամ $1,400 միլիոնի, այսինքն այդտեղ պոպուլիզմ ու խաբեություն կա։ Իհարկե ընթացիկ հարցեր կարելի է լուծել Գյումրիում, նաև այդ բյուջեի շրջանակներում կան հնարավորություն ստեղծել, որպեսզի բյուջեն մեծանա, բայց գլոբալ խնդիրները Գյումրիի պայմանավորված են տնտեսական իրական աճով եւ այդ աճը մենք տեսնում ենք ազատ տնտեսական գոտու միջոցով։ Ուրիշ տարբերակ չկա, մնացածը խաբեություն է։